Amun hor yev ortfo yev hokvin sirpo amen. Yernavor hayr ku anunot orshnyalla hokeren u horen holor araratsnere antatar gornapanenkes. Yev yes ku khonar yev tshvar zarat aghinet. Ինչքան գուզեմ ինձ ինքս միախառնել անոնց եւ իմ գարգամյալ հոգիս ու մարմնիս ամեն մեկ փճիչովը նույն օրհնությունը վերակել քեզի ամեն Փարի Լուիս Փարի Արավոտ Սիրելի հայորդիներ, քույրեր եւ եղբայրներ, ողջունենք ձեզ մայր հայրենիք Հայաստանին, Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյայից Արաքելական Եկեղեցիած եղբայրակցության հոգեոր ամբիոնին անուններով։ Եմ մեր աչքերը կփանանք օրհնապանելով իր Սուրբ անունը։ Որև ահավասիկ նոր շաբաթա սկիզբը Աստված մեր արջև պացավ և մեր աղոտն է, որ ինք ըլլա միագը, որ մեզ առաջնորդ է, խաղաղությամբ սկսինք, փարի խորհուրդներով և մտածումներով սկսինք և միշտ փորձենք մեր քրիստոնյական կյանքը հավատքը ապրիլ քորձնական ըլլալով և ոչ թե միայն խոսքով։ Այսօր մի դնտերցեմ շարնագությունը նախորդ հատվածներուն, որուն խորակիր հետևյալն է. Ըլլալ անհոգ և հուսալից։ Դեսած եք մանուկմը, որ մտահոգվի իր ուդելիքին ու հակնելիքին համար, կամ իր ներկա կյանքին ու աբակային համար։ Հերողություն, ուստի մանուկի նման ըլլալ կնշանակե հերու մնալ մտահոգությանը և վստահիլ ազոր նախախնամության։ Մտահոգությունը անվստահություն է ազո հանդեպ։ Երբ կմտահոգվինք, մեր կյանքի մեջ կորզող ազո ցերքերն են, որ կկաշկանդենք։ Վաղվան համար մտահոգվելով չենք կռնարվան դարձնել լուսավոր։ Աբակային համար մտահոգվելով չենք կրնար մեր աբական դարձնել աբահով։ Մեր առողջության համար մտահոգվելով չենք կրնար մեր առողջությունը վերականգնել։ Այս բոլորը ընելու համար մեր մտահոգությունները պետք է տնենք ազդո ցերքերուն մեջ և խնդրենք Սուրբ Հոգին, որ օգնի մեզի վստահելու ազդո նախախնամության։ Արդարև, ինչու հոգ ընել, երբ հոգատար ազո մազավակներն ենք։ Դեսած եք մանուկմը, որ հուսալության բռնված ըլլա։ Մանուկը միշտ լեցուն է հույսով, լեցուն է վար երազներով։ Ուստի մանուկի նման ըլլալ կնշանակե վար պահել մեր մեջ հույսի գրագը հանդեպ մեր ներկա ու աբակա կյանքին։ Մեկը, որ իր հույսը դեռ դարձուցած է, չի գնար հուսալություն ճանչնալ։ Մեր այսօրվա սովեկտաս հետևյալն է, սիրելիներ, մտահոգությունը ովևէ հարցի լուծում չի բերեր, քանի մտահոգությունը ինքնին հարց է։ Դու Աստված փառատեց է բոլոր մտահոգությունները, մանավանդ երբ ամեն օր մտահոգող լուրեր կան, մեզ վախի և սարսափի մթնոլորտի մեջ պահող մտահոգիչ լուրեր կան, այս բոլորը տնենք ազո ցերքերու մեջ և աղոտկով մնանք, որպես խաղաղության մեջ մնանք, որովհետև չարը միշտ իր աշխատանքն է անխաղաղ պահել մեր հոգիները և մեր երկիրները։ Թող Աստված ձեզ առողջ պահե
խաղության մեջ պահե եւ հաջողության մեջ պահե։ Բարի անփորձանք օր ձեր բոլորին։ Թողիրոջ բահբանությունը, խաչին եւ արյան բահբանությունը մեր բոլորին վրա ալլա։ Ամեն։